Որցի փաստական հանգամանքներից հայտնի է մեզ, հոսուն գործով, մինչև Տիգրան Հովանիսյանի կողմից, ըստ իրենց շինծուցումներ տալը, պալանավորված է եղել նաև կինը։ Բանկային, համակարգչային միջոցով գումարներ կողանալու մեղադրանքով և սույն քրեական գործով ստանում է պալանքի դա։ Եվ նրա շարունակվածությունը սույն գործով ցուցմունքներ տալու առումով կայանում է կնոջը օգնելու մեջ, որպեսզի հետագայում կինը ազատազրկման ձևով պատի չստանա, որը բոլորիս հայտնի է, որ չստացավ, գտնվում է ազատության մեջ, և Տիգրան Հովանիսյանն էլ ըստ էության հասավ իր նպատակին, թեև զրպարտելով ամեղ այլընտրանքից։ Այսպես, դատական քննության ժամանակ հրաժարվեց իմ միջնորդությունը Տիգրան Հովանիսյանին հարցաքննելու համար պաշտպանական կողմի իրավունքահավաքելու մասին։ Այսինքն, Տիգրան Հովանիսյանի նախաքննական ցուցումները հրապարակելուց հետո պաշտպանական կողմը հնարավորություն ունեցավ նրան հարցերը տալու։ Ռաֆայել Հարոյանի մեղադրը առաջադրված մեղադրանքը հիմնված է միայն Տիգրան Հովանիսյանի նախաքննական ցուցումը։ Դատականության ժամանակ Գոարդ Աֆրելյանը ցուցում տվեց այն մասին, որ 2013 թվականի անվանը հեռախոսազանգով հրավիրել են ոստիկանության մաշտոցի կարգին, որտեղ իր նկատմամբ հոգեբանական ճնշումներ են գործադրել կապված Տիգրան Հովանիսյանի, Ռաֆայել Հարոյանի, Հայկ Քոչոյանի և մյուսների վերաբերյալ ցուցմունքներ տալու հետ կապված, որից հետո իրեն տեղափոխել է Երևան քաղաքի վարչություն, որտեղ նույնպես իր նկատմամբ ճնշումներ են գործադրվել և իրականությանը չհամապատասխանող ցուցմունքներ կործրել։ Համբաստանյանը նշեց նաև այն ժամանակ Համբաստանյանը, այժմ արդեն երևի դատապարտյալը կամ սովորական քաղաքացի, նշեց նաև, որ այդ ընթացքում մոտ 10 օր մորը և մանկահասակ երեխային պահել են ոստիկանության մաշտոցի բաժնում և շինարարներում գտնվող ինչ-որ հյուրանոցում։ Նշեց նաև, որ փաստացի իրենց զրկել են ազատությունից և պահել են այնքան ժամանակ, մինչև իրեն և մորը առերեսել են Տիգրան Հովանիսյանի, Հայկ Քոչոյանի և Ռաֆայել Հարոյանի հետ։ Նշեց, որ իր նկատմամբ հոգեբանական ճնշումներ կիրառել են ոստիկանության մաշտոցի բաժնի պետ Արտակ Պողոսյանը, իսկ մյուս ոստիկաններին տեսնելու դեպքում կճանաչի և պատրաստ է ինչպես Արտակ Պողոսյանին, այնպես էլ իր նկատմամբ ճնշումներ գործադրած անձանց առերես պնդել երևույթը։ Համբաստանյանը նշեց նախկին, կարծում են, որ այս գործով դուժողը, իր նկատմամբ ճնշումներ գործադրվել են նաև ոստիկանության Երևան քաղաքի վարչության աշխատակիցների կողմից, ինչպես նաև գործը քննող Քնիչ Արամյանի կողմից, մատնանշելով, որ վերջինս նաև պնդել է, որ կարող է ինքը նշանակվի դատախազ և դատարանում նույնպես ինքը մասնակցի։ Համբաստանյանը առավել քան մանրամասն նկարագրելով իր նկատմամբ գործադրված ճնշումների մասին, նշեց, որ իրենց մոտ 10 օր պահելով հյուրանոցում, առանց ոստիկանների չէին թույլատրում դուրս գալ շենքից, իրենք ինքնուրույն հնարավորություն չունեին ազատ շրջելու, հյուրանոցի սենյակներից մեկում իրենք էին, իսկ մյուսում մշտապես գտնվում էին ոստիկանության աշխատակիցներ, իրենք հիմնականում սնվում էին վարչության ճաշարանում, այդպես նաև, որ պատրաստ է ցույց տալ նաև այն հյուրանոցը, որտեղ ոստիկանները իրեն մորը և մանկահասակ երեխային պահում են։ Համբաստանյանը Գոարդ Աֆրելյանը նշեց նաև, որ իրեն ասում էին, եթե մեր ուզածը չգրի, ապա իրեն կկալանավորեն, իսկ երեխային կբանան։